Pagaste, ne izgledate. Ahoj, pošte tu kačka. Te da, če ste ono, bude mi jasno. Mi jasno. Interesant. Aber an uns war das der erste Bahnwasser. Պետական գորոշում։ Հրաչ, դու հելի, դու հելի տես ինչ են։ Խապում են ապե, փողոց իրան զեր չի տալի։ Ես ես մենակ կարա, թեք ուս։ Ապե, գորոցը կարանք պատրենք։ Հայտը դասում։ Չէ։ Հա, չէ, չէ, բացում։ Չէ, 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 թո իրան ճիշտ է։ Հոգան։ Եկի։ Չէ, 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 համբերեք կետանք, էլի որ կան։ Թողեցա ոստիկանը գրեցանք, թողենք էլ։ Համբերեք։ Համբերեք, դու ձենը հասնի վերը, բացեք։ Բացեք։ Բացեք, բացեք։ Բացեք։